Շնորհակալություն, մեծարգո ազգային ժողովի փոխխոսակներ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը, որը միտված է բարելավելու մեր ռազմարդյունաբերության ոլորտում պետական ռեսուրսների առավել արդյունավետ ու նպատակային կառավարումը։ Այն իր բնույթով տեխնիկապես պարզ, սակայն ռազմավարական առումով առանցքային կարևորություն ունի մեր պետության պաշտպանական և տեխնոլոգիական ապագայի տեսանկյունից։ Հայաստանի Հանրապետությունը կանգնած է անվտանգային մարտահրավերների առջև և այս իրողության պայմաններում մեր պետության ռազմարդյունաբերական կարողությունների զարգացումն ու ինքնաբավության մակարդակի բարձրացումը դարձել է խիստ անհրաժեշտություն։ Ռազմարդյունաբերական ոլորտը մեր ազգային անվտանգության հիմնասյուներից մեկը պետք է լինի և դրա արդյունավետ զարգացման համար պետք է ապահովի համապատասխան օրենսդրական հենք։ Նախագծով ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքը լրացվում է նոր 4.1 գլխով, որը սահմանում է օրենսդրորեն ամրագրել լիազորություն կառավարության համար, որով նա կարող է որոշել պետական սեփականություն հանդիսացող ռազմական նշանակության արտադրանքը տրամադրել ռազմարդյունաբերական համալիրի սուբյեկտներին նոր արտադրատեսակների մշակման, արդիականացման, նորոգման կամ փորձարկումների նպատակով։ Նախագծով նաև սահմանում է, որ այդպիսի գործարքների իրականացումը կկատարվի լիազորված մարմնի միջոցով ՀՀ կառավարության որոշման հիման վրա։ Սա կարևոր է գործընթացի վերահսկելիության ու թափանցիկության երաշխավորելու համար։ Այս կարգավորումը ոչ միայն անհրաժեշտ է ռազմարդյունաբերության սահուն զարգացման համար, այլև կարող է խթանել գիտահետազոտական ու փորձակոնստրուկտորական գործունեությունը, նպաստել տեղական ինովացիաների զարգացմանը և միաժամանակ ստեղծել վերահսկելի մեխանիզմներ պետության կողմից սեփական ռեսուրսների գործառնական օգտագործման համար։ Ելնելով այս փոփոխության տրամաբանությունից ակնկալում ենք հետևյալ հիմնական արդյունքները. տեղական արտադրողների տեխնոլոգիական ազատության ընդլայնում, պետական ռեսուրսների նպատակային կիրառություն, նորարարության խթանում ռազմարդյունաբերության ոլորտում, պաշտպանական անկախության աստիճանական խորացում։ Նախագիծը մշակվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ սերտ համագործակցությամբ և բխում է Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների ծրագրային դրույթներից, մասնավորապես ռազմարդյունաբերական ներուժի զարգացում, արտադրական շղթայի ամբողջական ապահովում և տեղական հնարավորությունների ընդլայնում։ Նախագծի իրականացումը չի հանգեցնում բյուջետային ծախսերի ավելացման։ Հարգելի գործընկերներ, այս նախագիծը ոչ միայն տեխնիկական լրացում է, այլև համակարգային քայլ մեր ռազմարդյունաբերության ներուժը լիարժեք օգտագործելու և զարգացման նոր փուլ մտնելու ուղղությամբ։ Կոչ եմ անում կողմ քվեարկել այս կարևոր նախագծին։ Շնորհակալություն։